Ճշմարի թեզություն, հոկտեմբերի 2. Հեշտ է առաջնորդել ձեզ, երբ դուք հլու հնազանդ ենթարկվում եք իմ կամքին։ Կյանքի ցավերն ու դժվարությունները գալիս են միայն այն ժամանակ, երբ դուք կամ նրանք, ում համար դուք հոգ եք տանում, կամենում եք ընթանալ ձեր ընտրած ճանապարով և չեք անցում մեղմ սեղմումին իմ ձեռքի, բայց մեծ ուրախություն կա իմ կամքը կամենալու մեջ։ Հաճույքով կատարեք կամեցում այդ կամքի։ Ես ասացի, հեզերը պիտի ժառանգեն երկիրը։ Այդ նշանակում է, հեզերը պիտի կառավարեն ուրիշներին և այս աշխարհի հզորներին, բայց այս առանձնաշնոր վիճակը արդյունքն է համակերպվող կամքի։ Հեզ լինել արդեն իսկ նշանակում է համակերպվել Աստծո կամքին։ Ուստի ապրիր, համակերպվիր ու հաղթիր։